Այդպես սա սա ողջունեց։ Մենք տվել ենք դրական եզրակացություն, պատրաստ ենք ինքնալ դաշինքը, սրան կոնկրետ։ Ներկայացրել ենք ուղղակի տեղեկատվություն նրա վերաբերյալ, որ համապարփակ նյութահիրավական նորմեր սահմանող օրենք է մշակվում եւ կպարզաբանվի, կբացահայտվի մի շարք եզրույթներ, որոնք նախատեսված են դրական պատասխանության։ Այսինքն այսօր այդ շներին թողածացնել են պատոնների միջև համալիր օրենք։ Ես ավարտ եմ ասում եմ, դրա վերաբերյալ տեղեկատվություն եք տվել։ Ուզում եք կհանեք։ Ես չեմ հանողը, հանողը մեր գործունեությունը։ Բայց այս ժամանակ որպես անտիմատիկ պատգամավոր նստում եք։ Ես դերուսյան խնդրում եմ։ Դուք եք հնարավոր բան, ես կգատեմ նիստը, եթե հարգանք չլինի միմյանց նկատմամբ։ Ես դերուսյան խնդրում եմ։ Եթե մենք չենք կարողանում էմոցիաները իրոք այն աստիճանի հետ ասել, որ մենք չենք կարողանում քննարկել մի հարց, որի հետ կապված կարծես թե բոլորը կոնսենսուս ունեն եւ որի հետ կապված պարզապես որում է ավելի լավ միասնական կոնսոլիդացված լուծում, ես ստիպված եմ ընդհատել նիստը եւ վերադառնալ, եթե որ էմոցիաները իրոք կհանդարտվեն։ Գուցե հրադարանիչները գնան էմոցիաները իրոք կհանդարտվեն եւ մենք կանցնենք բողոքային քննարկման։ Ի վերջո սա այն գլխադասային անձնաժողովն է, որտեղ իրավունքը շատ ավելի մեծ դերակատարություն ունի, քան քաղաքականությունը։ Պարոն Զեյդարյան, խնդրում եմ ավարտեք եւ անցնենք մյուս օրակարգային հարցերի քննարկման։ Մենք գիտենք, որ այս նախագիծ ինքնաբավ եւ կարող ենք նույնը ընդունել։ Տվել եմ տեղեկատվություն, պատգամավորը գնահատելով այս ամեն ինչ իրար է, իր նախաձեռնությամբ իր կամքով հետը տեսնում։ Որպեսզի չէ, որպեսզի հետաձգում է։ Հետաձգում է։ Դուք ասել եք, որ այս նախագիծը այդ ձևով չի կա, արդեն դուք եք խեղաթում։ Չէ, քաղաքական մեկապետք։ Ելնելով վերովը հիշարիտ առաջարկում են ձեռնպահ մնալ ներկայացված օրենքների նախագծի ընդունումից։ Սա ձեր եզրակացությունն է։ Սա ձեր եզրակացությունը չի։ Սա ձեր եզրակացությունն է կառավարության։ Կառավարության որոշմամբ հաստատվել է դրական եզրակացություն։ Այո, բայց սա դրավիճ, սա դրավիճ առաջարկություն է, բացատրելով որ սա կարող է համապարփակ լուծում ստանալ։ Կարող է հիմա դնել քննարկել եւ քաղաքական մեծամասնությունը սա կողմ է քննել։ Դե ուրեմն քննարկում են։ Քննարկում ի՞նչ նախանձի, եթե դուք անգամ ուրեմն ասում ենք օրինագծերի քննարկումը ըստ դրականության։ Հա, քննարկումները չէ։ Եթե այդպես բանի որ ես ներոց եմ ունենում, քանի որ ձեր կերպերը բանի առաջացում, ինքը Զորաբյանի հետ որ նախագիծը հետաձգվում է եւ հիմա պետք եւ դրա համար է ինքը դարը օրակարգի առաջի հարց, մենք վերադառնում ենք օրակարգում ամրագրված հարցերի քննարկմանը հերթականության։ Ես կարող եմ որպես ոչ, մենք հենց որ ասենք այդ գետին այդ պատ կարողanak դիվիդիալական ներկայացնել այդ դեկորեշը։ Լավ, ես դատական ակտերի արգանդի կատարման մասին, օրենքի ճրացում կատարելու մասին